Բիմալ Չեթրին հերթական բուժզննումն է անցնում Շարլոտսվիլի ընտանեկան բժշկության միջազգային կլինիկայում։ Անցյալ տարի նա ենթարկվել է երիկամի փոխպատվաստման վիրահատության Վիրջինիայի համալսարանի հիվանդանոցում։ Ես այժմ կենթանի չէի լինի, եթե մնայի փախստականների ճամբարում, այնտեղ նման բուժօգնություն հնարավոր չէ ստանալ։ Իրաքից 6 տարի առաջ եկած Լուբնա Աբասը ողնաշարի խնդիրներ է ունեցել։ With my disc I can't Հիվանդությանս պատճառով կարող էի հաշմանդամ դառնալ։ Այժմ ես քայլում եմ երկու աշխատանք ունեմ։ Անչափ երախտապարտ ենք այստեղ տրամադրվող օգնության համար։ Նրանց մեծ մասը բուժօգնություն է ստացել միասնական ծառայությունների կլինիկայում։ Ընտանեկան բժիշկ Ֆերմ Հոկը այն հիմնադրել է 15 տարի առաջ փախստականների հարցերով միջազգային հանձնաժողովի և առողջապահության նախարարության հետ համագործակցությամբ։ Հաճախ փախստականները արդեն իսկ առողջական և հոգեբանական խնդիրներով են այստեղ գալիս։ Մենք պետք է հասկանանք այդ խնդիրները, հաշվի առնենք մշակութային և կրոնական առանձնահատկությունները, տեղեկանանք նրանց բժշկական պատմությանը։ Կլինիկայում գործում է թարգմանչական ծառայություն, որի օգնությամբ առաջին այցի ժամանակ բժիշկները անցկացնում են 1-ժամյա խորհրդատվություն։ Ծառայությունը մատչելի է նաև հեռախոսով հետագա այցերի նշանակումների համար։ Այլ ավելի դժվար են փախստականների հոգեկան առողջության խնդիրները, ինչպես հետվնասվածքային ստրեսային խանգարումը կամ ընկճախտը։ Պատկերացրեք, մարդը գտնվել է պատերազմի կիզակետում և տեսել է ընտանիքի անդամ սպանությունը կամ իրեն են սպառնացել և նա ստիպված է եղել փախչել։ Այդ ամենը խորը հետք է թողնում։ Նրանք կարող են ունենալ մղձավանջներ, վատ հիշողություններ, կպչուն մտքեր և կարիք ունեն համապատասխան բուժման։ Թեև փախստականներին բուժօգնության տրամադրումը հեշտ գործընթաց չէ, բժիշկները գոհունակությամբ են դա անում։ Մեր նպատակն է ունենալ համայնքի առողջ և լիարժեք անդամներ։ Նրանք պետք է զգան, որ ցանկալի են այստեղ, ինտեգրվելու ցանկություն ունենան և գոհ լինեն իրենց կյանքից, որպեսզի իրենք էլ նպաստեն մեր համայնքին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։